Մենք իստեղ ապրիլինք, հին տուն է, 10 տարի հետո տեղափոխվելինք, նոր շենք ենք շինե, տեղափոխվելինք տուն, հա, մի թազա տունը, ու նման շանագելինք ապրիլ էլի, մենք տունը ունչի չունինք, կով, բան, հուրտ, ոչ մի բան չունինք, մենակ ունինք հիմքա թաղ, հա, վսյո, ուրուշ ունչի չունինք, դե, իհարկե տունը լավ էր, հին տունը լավ էր, այն վաղտը հնությունը լավ էր, դե հոր հիմի արդեն նոր թազա տուն ունինք, վսյո, հին տունը կես չէր, լավ էր, իլա իդիկ օդեն, ենքանգը սիրեի որ, որ աշունք ու կար ոս են կակդաբելը, տամ մի զիմոյ տաբելը սպալի, ահը, վսյո, հեմի լավ էր ստեղ։